Սրտային վիրաբույության մեջ եմ 2008 թվականից, երբ որ բժշկական համալսարանն ավարտեցի և ընդունվեցի սրտային վիրաբույժության արդինատուրա նոր պարաշ բժշկական կենտրոնի բազայում։ Ինքնուրույն վիրատում եմ 2014 թվականից, վիրատում եմ և մեծահասակներ և մանկականներ, և այդ թվում նաև զբաղվում եմ նորածնային վիրաբույժությամբ։ Անգլիայի պարագայում դիագնոզը կոչվում էր հետևյալ կերպ. Ընդհանուր զակերակային ծողում վիրահատությունը բավականին ծավալուն և մեծ վիրահատությունը, բայց փառք Աստծո, որ այս պայթյունը հանդիսա և երեխան արդեն բաժանվում է։ Զգացողությունը մանրամասն չեմ կարող նկարագրել, մեր բառեր չեմ կարող հիմա գտնել, բայց հաճելի է։